Դեր այս մանկապատանեկան խմբակը բերել է մի օրակարգ, որտեղ ներառված է 25 հարց, 25 հարցից ընդամենը 2-ն է զեկուցվող։ Եվ սրանք խոսում են ժողովրդավարությունից, չգիտեմ, ուր են գնում, ուր են գալիս, ինչ են անում, այս ժողովրդավարներն են, որ ոչ մի հարց չի զեկուցվում, այս մեկ։ Այսինքն այս նիստը նրա համար է, որպեսզի չզեկուցվեն հարցերը, ուղղակի դնեն անցկացնեն։ Հիմա երկրորդ հարցը։ Ուրեմն այս մանկապատանեկան թերուս խմբակի ղեկավարը, թերուս, որովհետև բարձրագույն կրթության դիպլոմ չունի մարդը։ Բայց նաև ընդունել է, որ տարիներ շարունակ մնացել է նույն դասարանում, յա հիմնել է նույն դասարանում մտածել, այսինքն տգետ, անգրագետ, բայց դեռ ավելին, անբարոյականների խմբակի ղեկավարը գնաց նոյեմբերի 9-ին 2020 թվականին ստորագրեց Մի րոպե, հանձնելու վերաբերյալ տիկին Փոստանջան, երիտասարդի ցեղասպանության որովհետև դուք կոռեկտության սահմանները անցնում եք, այդ ամբիոնը նրա համար, այսինքն այն ինչը որ ես ասում եմ, այսինքն այն ինչը որ դուք լսեցիք հենց նոր։ Տիկին Փոստանջան, դուք չեք էլ նկատում, որ հատվածում եք անցնում եք, որ հատվածում եք այդ սահմանը անցնում։ Տիկին Փոստանջան, գիտեք, այն որ դատվելու ենք, դա կարակ ասեք, այդ մյուսը կարակ ասեք, երբ որ ասում եք անբարոյական, Տիկին Փոստանջան, ես չգիտեմ ում մասին է խոսքը, բայց մի րոպե լսեք ինձ ուշադիր, եթե ուզում եք երբևէ խոսել այս ամբիոնից եւ ես ստիպված չլինեմ անընդհատ ձեր դեմ սանկցիա կիրառել, ինչպես ստիպված եմ եղել Տիկին Փոստանջան, Տիկին Փոստանջան, մանկապատանեկան խմբակը ոնց որ անցյալ անգամ փախուստի դիմեցի, նույն ձերի փախուստի ես։ Տիկին Փոստանջան, մի հատ լսեք ինձ։ Քեզ է գիտեմ, քո վարքագիծն է գիտեմ, երկի ժամանակ ոնց էր այստեղ հայտնվել, դա էլ գիտեմ։ Դե մարդիկ կա, որ չեն իմանում ոչ պատմություն, ոչ քաղաքականություն, դա էլ գիտեմ։ Ասում են, որ անդիմություն է եղել է ինքը, չգիտեմ ով է եղել։ Այդ անդիմադիրը 6 ամիս Սերժ Սարգսյանի հետ ապրել է նույն տարածքում։ Այդ ձեր կոչեցյալ անդիմադիրը 2 անգամ էլ համաներվել է Սերժ Սարգսյանի կողմից։ Այդ ձեր վնգստացողների անդիմադիրը։ Հիմա հաջորդը, սրանից հետո քննարկվելու է տրանսպորտի հարցը, հարգելի երևանցիներ, այդ հարցը վերաբերում է նրան, որպեսզի տրանսպորտը չի միացրած չի տրանսպորտի գինը, որը այս իշխանության այս խմբակը բարձրացրեց, հետ վերադառնան նախկին գնին։ Ուրեմն տեսեք, Երևանից մինչև Գյումրի գնալը հանրային տրանսպորտը տարբեր կազմակերպությունների կողմից շահագործվող ֆայտոն եւ այլն կազմում է 1000-ից մինչև 1500 դրամ մեկ ուղևորա փոխադրումը։ Իսկ ճանապարհը կազմում է շուրջ 120 կիլոմետր Երևան-Գյումրի։ Դուք պատկերացրեք, այս գազանների ախորժակը, այսինքն գազանաբար ախորժակ ունեն, 300 դրամ էին ուզում, ընդամենը 1 կիլոմետր, 2-3 կիլոմետր տեղափոխելու համար, այն էլ ինչով, այն խուժան ժոնգ թոնգ ավտոբուսներով, որը էքսպերիմենտի մեջ են, այնպես են աղմկում, որ ուղղակի ցավում է։ Այսինքն, սա ինչ է նշանակում, որ մտել են էլի ձեր գրպանը, տեղափոխում են այդ գրպանից ձեր փողերը ինչ-որ թերսելի, թուրքական չգիտեմ ինչին, իսկ անկախության համար պայքարողները հենց մենք ենք, այդ դուք եք, որ ձեր այդ ղեկավար կոչեցյալի միջոցով գնացիք ստորագրեցիք Արցախի հանձնումը, իսկ Արցախը մեր հայկական պետականության արդի հիմքն էր, դուք եք այդ ամեն ինչը արել, հերթով կաչվելու ես, նաև ցեղասպանության համար, տիկին, դու դատվելու ես, գիտես ինչի համար, կոռուպցիայի և ցեղասպանության համար, տիկին ջան, այդ դրա համար դատախազ գալու է քո տունը, ձեռնաշղթա
քո ձեռքը քեզ է Տիկին Փոստան ջան, ավարտեք։ Տիկին Փոստան ջան, դուք այլևս ձայնից զրկվում եք։ Լավ, ժողովուրդ, խնդրում եմ քաղաքացիական պայմանագիր խմբակցություն մի արձագանքեք, պետք չէ արձագանքել։